ինչպես մեկ-մեկ խոսքում ասում էինք դատականեսից առաջ եւ ենթադրում էինք, որ այդ դատական ակտը կլիներ, Պարոն Մանուկյան ազատ արձակվեց, կանխատեսելի էր եւ տա աստված հետագործի քննության ընթացքում մենք գնալու ենք գործի արդարացման։ Շնորհակալ։ Ինչ ասում առաջիկային։ Առաջիկայում դեսպանին ձերբակալումը ոչ իրավաչափ է ճանաչվել եւ հնարավորությունը տվել նախաքննության մարմնի, որպեսի վերջինս ողոքարկի դատական ակտը, կողոքարկի դեճը դա իրենց իրավունքն է, ընթացքում արդեն քրական գործի շրջանակներում գերավա ինչ է ոնց, բայց մենք գտնում ենք, որ արդարադատությունը հաղթել է, ունենք շարունակ։